Նորից բարև, ընկերներ ջան, ինչպես եք, ինչ արեցիք, ինչ չարեցիք, ըհը, ուրեմն սենց մեքենան լվացինք, պրծանք, պատրաստեցինք ու գնում ենք, ուրեն գնում, ոնց որ ասել էի, չէ, այս որտեղն է, որ ճիշտին, ընդեղ, գնում ենք հայրենիքը փրկելու, իմ ֆեյսբուքյան էջում ասել էի, չէ, որ այսօր անպայման հետներդ կվերցնեք հաց, երշիկ, պանիր, չգիտեմ ինչ, իմ համար էլ հավի քյաբաբ կբերեք, ես հավի քյաբաբ եմ սիրում, քանի որ մնալու ենք այնտեղ, տուն չեն գալու։ Ես եկալել եմ, չեք հավատում, ասել էի, չէ, կվերցնեք, ըհը, ճիշտամ տեսեք, այդտեղ հայրենիքը փրկելու, ստեղ նայեք։ Ուրա, ուրա։ Ասել էի, հետներից կվեկալեք, երշիկ կվեկալեք, չգիտեմ ինչ, հավի քյաբաբն էլ դուք կբերեք։ Գնում ենք հայրենիքը փրկելու, երշիկ, ասել էի կվեկալեք, ես վերցրել եմ, հաց եմ վեկալեք, գիշերը մնալու ենք ընդեղ, նայեք, հա, կոֆես, ուրա կոֆես, նայեք, իմ համար կոֆե էլ եմ վեկալեք, թափեցիս, չարեցի, մաքրածս, լվացածս ավտուն, վայ աման, կարող էլի թապի, չէ, կոֆես, կոֆե եմ վեկալ ինձ համար, բերանի, կորժիք, գնում ենք հայրենիքը պրկելու, հայեր ջան, ազատության հրապարակ, այսը ճամպից էլ դեղ ծանոթի տնից բանը վեկալ եմ, են շահորմի ապարատը վեկալ եմ, այսօր օպերա լիքը մարդ կլինի, լավ գործ կլինի, աստատ կարքին շահորմա կծախեմ այսօր, բենզինից փողնել դուրս կգա, մի եկայել դուրս կգա, այս սենց, ժողովր ջան, ինչ ենք անում, գնում ենք, հա, մի քիչ առաջ ինչ արեցի, ոչ մեքենան լվացի պրծա, հելա ծառի վրա ֆոտոսեսիա արեցի, ասենք, գարնան շեմի, զոնքաչը ծառի վրա, կգուգը կանչե, նկարը կա, կտեղադրեմ, կտենակ, սենց, չգիտեմ, հիմա գնում ենք բենզինը, լստում ենք ու գնում ենք լիքը գործեր կան, նաև, այդ գործերը կհասցնեմ, չեմ ասին դա այդ միկոմ, ու գնում ենք հայրենիքը փրկելու, տենակ մեր ազգը հայրենիք փրկելու, էլի ինչ փրկենք, չեմ հասկանում, հետո էլ ինչ կար ասելու, էլ բան առայժմ չկա ասելու, մի ոպե մեքենան ես սրանք, այս առախոսը շուր կտամ, ոնց որ, սենց թող մնա, այնտեղ ընկերներից, ուրեմն իմ գրանցված պատպիշտիկների մեջ շատ, բոլորին շատ սիրում շատ լավն են, բայց շատ հետարքիր մարդիկ կան իրա մեջ, Նարեկ, Օհանյան, չգիտեմ ինչ, երևիտ, հիշմեմ, շատ հետարքիր հարցեր ա տալիս, տարբեր, մի հատ հարցատվել է, դի պետք ա պատասխանեմ եթերով, որ այսինքն մեկ ինչ տարօրինակ հարցա, բայց հետո տենց աղջիկներն ինչի եսպես, ինչի են ենձի, ես մարդու բնույթի տեսակին ինչ ասես, ինչի համար եսպես կամ եմ ենձ, դա դարնու ժամանակա հատվածը կապ չունի, մարդու տեսակն ա այդ ձևի, այդ մասինք խոսենք այդ հարցը, մեկ ինչ տհաչ հարցա ճիշտ որ ասեմ, ենց մարդիկ, այվ որ իմ տատիների ժամանակ, որ ոչ հեռուստացույց ա եղել, ոչ լույս ա եղել, ոչ հեռախոս, ոչ ես ինտերնետները, պատում էին, իմ տատի ենքեր էին պատում, հարևանի հարսը, թպիտակը սենց արեց, ենց արեց, այդի բնույթի տեսակա, այդի ժամանակը հատված ինչ կապ ունի, տղաներ, տղամարդներ ենքան թող, տղամարդ լինի, ձերքատալի թո հետո, ձերքատալի իրան ընտրի ապրի տենց աղջկա կնոջ, թո ապրի, ձեր չի տալի, թո չապրի, այդի միշտ եղելական, ասենք այդ հարցը ինչի այդպեսի, ես ինչ, իտե ճիշտ մտածես, ինչ պատասխանես, որ անձամբ իմ բնույթի ինձ ձևի ա, կայուն, ամուր, չոտքի, շատ հումորով կատակասեր, ազատ բնույթի մարդ են, բայց կան նորմեր, դա կապ չունի դրա հետ բացարձակ, կան մարդիկ ծպտունները չես լսի, դուրսը չես տեսնի, որև է տեղ ծենց նամրու, ծենց վախինաս հետները խոսաս են, կան տհաչ պակ ավորա ունեն, բայց հնեց լավ հետարքիր անցյալու հեղինակություն են, դ Մեկ էլ հարգելին Նարեկ, մազերի հետ կապված, այնքան խորը թեմայա դուք, որ հարցը տվել եք թափված մազերի, որպեսի ամեն անգամ նույն հարցին չկրկնեն, չպատասխանեմ նորից, իմ էջերում կամ մի փոքր հետ գնացեք, այնտեղ շեշտած կան դեռ ռուսերեն հայերենով, էլի ռուս ազգից էին հարցրել, նախ պատճառները, հիմքը ինչի համար ա տենց, դրանք պատճառներ կան, հիմնականում տղամարդկանց մոտ ավելի բարձր տոկոսայնություն է կազմում դա, քան կանանց մոտ հորմոնների հետ կապված, հորմոնային փոփոխումների հետ կապված, ավելի շատ կապված է տղամարդիկ դեմ մեծ մասը ներվային են, չէ, հիստերիկ,
Ուրեմն դա կապած է ներվային դեպրեսիկ անհանգստություններ, դեպրեսիաներ, հիմնականում ներվային համակարգի հետ կապված։ Այնտեղ մանրամասը ես բացատրում եմ, որ ես այդքանը չխոսեմ, նախ պատճառը պետքա դուք ճշտեք, քանի որ մազը ես չգիտեմ ինչի է ստացվում, որ տարվա մեջ 100 անգամ կրկնում եմ, ամիսը մի քանի անգամ կրկնում եմ, մազը արմատից հենց այնպես չի թափում, բոլորիս ա վերաբերվում, աղջիկներ, կանայք, տղամարդիկ, մազ, այն որ ասում են շամպունը քսենք, մազ կանանենք, ախր ես չեմ հասկանում, նույնիսկ հերուստը գովազդ են անում, ինչ-որ միած շամպունի շատ թանկ արժեքով վաճարքի, որ բացարձակ կապ չունի այդ անտեր շամպունը կամ բալզամը կամ որևէ մասկա կամ հեղուկ, որ արտաքինից 20 լվանան մազը չթափի, մազի թափելը գալիս է օրգանիզմից, ներսից, ներսում խնդիր կա, հիմնականում վիտամինների պակաս կա, այդ չքրներ, անհանգստություններ, ներվային համակարգ, ոչ թե նևրոզիկ վիճակների շատ է դա լինում, եկեք նորից չանդրադառնամ դրան, երշիկս ու հացս վեկալել եմ, այդում հայրենիքը պաշտպանեմ, ներչ է, դուք մտեք նայեք, էլի ինչ կլինի, մտեք նայեք, որ այդ մանրամասը բացատրում է, դուք հասկանաք, ձեր պատճառը խնդիրը պետք է իմանաք, նոր հետո ըստ դրա արդեն սկսեք կարգավորելը, բայց դարաշրջան ժամանակահատված այնպես մի հատ լարված վիճակը չեմ կարծում, մարդը ասես դինջ նստի, ճիշտ ծնվի, ամեն ինչը կապված է, պետք է չներվայնանաս, երջանիկ, ուրախ ժպիտը երեսիդ, ճիշտ ծնվես, իրաճիշտ ժամերին ծնվես, քնելու պահը կարգավորես, ուշ քնել, դեպրեսիաներ, ստրեսներ հետ, ամենը պահպանեք, դուք տեսեք ինչքան արագ վերականգնվում է, առաջի հիմքը է դա, լավ, գնացինք հայրենիքը պաշտպանելու, դուք մտեք սա նայեք, այսպես, գնացինք ժողովուրդ ջան։